պետք է արձանագրենք, որ երկաթե վարագույր ենք պատռել ինչ-որ չափով, որովհետև Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ձևավորվել էր այդ երկաթյա վարագույրը 35 տարի շարունակ, եւ սա իմ հիշողության մեջ առաջին անգամն է, որ Երևանից Բաքու ուղիղ չվերթ է կազմակերպվում հայկական ավիաուղիների, հայ փորձագետներով եւ քաղաքասարակության ներկայացուցիչներով, այսպես պետությունների երկու կողմերից կառավարությունների աջակցությամբ, եւ նման խոսակցության հնարավորություն է ստեղծվում։ Իմ հիշողության մեջ սա առաջին անգամն է։ Եւ բնականաբար, որ սա հասարակության մեջ առաջացնում է որոշակի անհանգստություն, որոշակի վախեր, որոշակի մտահոգություններ։ Այլ չասած, որ ընդհանրապես խաղաղության գործընթացը մեր հասարակության մոտ վախեր, մտահոգություններ, կասկածամտություն առաջացնում է ճիշտ այնպես, հարգելի Պետրոս, ինչպես որ դա առաջացնում է իրենց հասարակության մոտ։ Ես միջոցով ասեմ, մեկին մեկ են կոմենտները եւ այն պիտակավորները, որոնք որ դուք տեսնում եք ստեղ, կրկնվում են նաեւ Ադրբեջանում, ադրբեջանցի փորձագետների եւ քաղաքասարակության Ինչ ասես ասում են։ Ինչ ասես ասում են։ Ոնց կարաք դուք հայերին վստահեք, ոնց է կարելի ընդհանրապես հայերի հետ նստել, սեղանի շուրջ խոսալ, դրանք մարդակեր են, դավաճան եք դուք, որ իրանց հետ խոսում եք, այն մեկին մեկ նույն բաները այնտեղ է։